Գիտությունների ազգային ակադեմիայի էկոլոգոնոսֆերային հետազոտությունների կենտրոնի հիմնադրման 30 և հիմնադրի պրոֆեսոր Արմեն Սաղաթելյանի 70-ամյակին նվիրված հանդիսավոր միջոցառումը մեկ հարկի տակ է համախմբել շրջակա միջավայրի գիտությունների մասնագետների, պետական գերատեսչությունների ներկայացուցիչների։ Գիտնականը պայքարեց և ակադեմիական կառույցը ստեղծեց Հայաստանի համար ամենադժվար շրջանում, 90-ականներին ազդարարելով հետազոտական նոր նախագծերի մեկնարկը։ Մարդ բնություն փոխհարաբերության մասին է, և այդ փոխհարաբերությունը ունիս ծնված պրոբլեմների մասին։ Կրթություն, գիտություն, որոշումների կայացում, մոնիթորինգ, իրազեկում շղթան այսօր արդեն կենտրոնը իրականացնում է 70 աշխատակցով։ Սերնդափոխությունը պարբերաբար է ուսանողներ, երկար տարիներ աշխատող գիտնականներ մեկ սենյակում։ Կիրառական և հիմնարար հետազոտություններ էկոլոգիայի, շրջակա միջավայրի պահպանության, սննդի անվտանգության, ռադիոէկոլոգիայի, գյուղատնտեսության բնագավառներում, նորագույն հեռազնման և տեղեկատվական տեխնոլոգիաների կիրառմամբ։ Էկոկենտրոնը մեկտեղել է մագիստրոսական, ասպիրանտական և ոչ ֆորմալ կրթությունը։ Վերջին 3 տարում իրականացնում են բյուջեից ֆինանսավորվող 11 գիտական ծրագիր։ Դրանք այնքան լայն են, որ մեկ գիտական գիտության սահմաններում, հասկացական ապարատում, մեթոդական ապարատը հնարավորություն չի տալիս, որպես մենք շրջակա միջավայրի խնդիրները մեկ գիտական, այսինքն աշխարհության, երկրաբանության, կենսաբանության շրջանակներում։ Դրա համար ստեղծվել է այդ գիտությունը շրջակա միջավայրի գիտություններ։ Պրոֆեսոր Սաղաթելյանը Հայաստանում շրջակա միջավայրի գիտությունների դպրոցի հիմնադիրն է։ Արդեն 3-րդ անգամ անցկացվող երիտասարդական ամառային դպրոցի այս տարվա խորագիրն է շրջակա միջավայրի գիտություններ, շրջակա միջավայր և սնունդ։ Աղտոտիչները ներթափանցում են սննդի մեջ, առաջ բերելով առողջական ռիսկեր։ Սննդի շղթայի բոլոր խնդիրները քննարկելու են ամառային դպրոցում։ Հայաստանը ունենալով շրջակա միջավայրի խնդիրներ, մասնավորապես ունենալով նաև բավականին զարգացած հանքալեռնային արդյունաբերություն, ոչամբարների խնդիրներ, ակնհայտ է, որ այս խնդիրները դառնում են նաև սննդի անվտանգության խնդիր, որտեղ աղտոտված հողում չես կարող աճեցնել մաքուր բույս։ Էկոկենտրոնի հետազոտական նախագծերը ուղղված են տարածքների էկոլոգիական վիճակի համալիր գնահատմանը։ Այս պահին իրականացնում են 15 ծրագիր տեղական և միջազգային հետազոտությունների լայն աշխարհագրությամբ։ Հոբելյանական տարում նախատեսված են նաև գիտաժողովներ, նվիրված շրջակա միջավայրի խնդիրներին։ Վահե Դավթյան, Մհեր Կիրակոսյան, Լուրեր։